Ահա մեզ տրված է ABCD քառանկյունը։ Այս քառանկյան մեջ նշված են երկու անկյունները՝ 95 աստիճան և 32 աստիճան։ Պահանջվում է գտնել մյուս երկու անկյունների գումարը։ Ինչպես կարող ենք հաշվել սա։ Նախ եկեք հասկանանք, թե ինչի է հավասար քառանկյան ներքին անկյունների գումարը։ Ունենք ահա այսպիսի մի քառանկյուն և ցանկանում ենք գտնել նրա ներքին անկյունների գումարը։ Բաժանենք այն երկու մասի։ Ահա կունենանք երկու եռանկյուններ։ Գիտենք, որ եռանկյան ներքին անկյունների գումարը հավասար է 180 աստիճանի։ Սա գումարած սա հավասար է 180-ի։ Եվ նույնը վերևում։ Նորից ունենք եռանկյուն և եռանկյան ներքին անկյունների գումարը 180 աստիճան է։ Եթե մենք ցանկանում ենք գտնել այս քառանկյան ներքին անկյունների գումարը, մենք պետք է սրան գումարենք սա և սա։ Իսկ դա նույնն է, ինչ այս երկու եռանկյունների ներքին անկյունների գումարը իրար գումարենք։ Այսինքն 180-ին գումարենք 180, կստանանք 360 աստիճան։ Նշանակում է ցանկացած քառանկյան ներքին անկյունների գումարը 360 աստիճան է։ Կամ ենթադրենք ունենք հնգանկյուն։ Ահա տրված է այսպիսի մի հնգանկյուն և պահանջվում է գտնել այս պատկերի ներքին անկյունների գումարը։ Նորից բաժանում ենք եռանկյունների։ Ահա։ Ունենք 3 եռանկյուն, 1, 2, 3։ Ամեն եռանկյան ներքին անկյունների գումարը 180 աստիճան է։ Եթե մենք 180-ը բազմապատկենք 3-ով, կստանանք 540։ Ուրեմն հնգանկյան ներքին անկյունների գումարն էլ 540 աստիճան է։ Եվ այսպես շարունակ։ Ինչպիսի բազմանկյուն էլ ձեզ ներկայացնել, դուք կարող եք դա բաժանել եռանկյունների և եռանկյունների քանակը բազմապատկել 180-ով և կստանաք այդ բազմանկյան ներքին անկյունների գումարը։ Շատ լավ, եթե քառանկյան ներքին անկյունների գումարը 360 աստիճան է, ուրեմն 95 աստիճան, գումարած 32 աստիճան, գումարած անկյուն A և գումարած անկյուն C-ն պետք է հավասար լինի 360 աստիճանի, 360 աստիճան։ 95 գումարած 32, ինչի է սա հավասար։ Սա հավասար է 127 աստիճանի։ Այո, և անկյուն A գումարած անկյուն C-ն էլ հավասար է 360 հանած 127։ Եթե 360-ից հանենք 120, կստանանք 240, հանած 7 233։ 233 աստիճան։ Նշանակում է ճիշտ պատասխանը ահա այս վերջինն է։ Անցնենք մեկ այլ խնդրի։ Ահա, այստեղ մեզ տրված է մի կոն և պահանջվում է գտնել փռվածքի մակերեսը և նույնիսկ տրված է փռվածքի մակերեսի բանաձևը։ Տեսեք, բարձրությունը հավասար է 8-ի։ Կոնի հիմքի, այսինքն շրջանագծի շարավիղը հավասար է 5-ի։ Եվ ահա այս կողմն նշանակված է L-ով, որը կոնի ծնորդն է։ Փռվածքի մակերեսը հաշվում են PRL բանաձևով։ Այստեղ մենք R-ը ունենք, որը հավասար է 5-ի, և միայն անհրաժեշտ է իմանալ L-ը։ Իսկ ինչպես կարող ենք հաշվել L-ը։ Տեսեք, մենք այստեղ, եթե ուշադիր լինենք, կարող ենք նկատել մի ուղղանկյուն, եռանկյուն։ Ահա, որի երկու կողմերը տրված են, և հեշտությամբ կարող ենք գտնել երրորդ կողմը, L-ը։ Ինչի է հավասար L-ը։ L քառակուսին հավասար է 8-ի քառակուսի գումարած 5-ի քառակուսի։ Ահա, L քառակուսին հավասար է 8-ի քառակուսին հավասար է 64-ի և 5-ի քառակուսին էլ հավասար է 25-ի։ L քառակուսին հավասար է, ինչի է սա հավասար, սա 89, ահա, և L-ն էլ հավասար է արմատ 89-ի։ Ահա, փռվածքի մակերեսը, գրենք այս բանաձևը, S-ը հավասար է PRL, որը հավասար է P անգամ 5, քանի որ R-ը հավասար է 5-ի, և անգամ L, որն էլ հավասար է արմատ 89-ի։ Եթե ավելի գեղեցիկ գրենք, սա կլինի 5P արմատ 89։ Ահա, և սա մեզ մոտ չորրորդ պատասխանն է։ Ահա, սա ճիշտ պատասխանն է։ Անցնենք հաջորդ խնդրին։ Ահա, մեզ տրված է մի զուգահեռագիծ, ABCD զուգահեռագիծը։ Նշված է, որ B-կան հավասար է 5-ի և A-կան հավասար է 6-ի, և AB-ն էլ հավասար է 7-ի։ Պահանջվում է գտնել BD-ն։ BD-ն և AC-ն այս զուգահեռագծի անկյունագծերն են։ Զուգահեռագծի անկյունագծերի հետ կապված մի շատ հետաքրքիր հատկություն կա։ Անկյունագծերը հատվելով մի կետում բաժանվում են երկու հավասար մասերի, կիսվում են։ Այսինքն, ահա սա կացեն հավասար է A-կային և հավասար է 6-ի, և B-կան էլ հավասար է KD-ին,
որն էլ հավասար է 5-ի, ահա, և B-դեն էլ հավասար է BK գումարած KD, ինչի է հավասար 5 գումարած 5, որն էլ հավասար է 10-ի, նշանակում է ճիշտ պատասխանը, ահա, առաջին տարբերակն է, և հաջորդ խնդիրը, ահա մեզ տրված է այսպիսի մի պատկեր, և պահանջվում է գտնել այս պատկերի մակերեսը, ինչպես տեսնում ենք, այն բաժանված է մի քանի եռանկյունների, մենք կարող ենք առանձին հաշվել այս եռանկյունների մակերեսները և իրար գումարել, ինչպես են հաշվում եռանկյան մակերեսը, այս եռանկյունը հավասար է 1/2 անգամ 5, որը նշանակում ենք բետարով, և անգամ բարձրություն, որն է նշանակում ենք հաշով։ Ինչպես տեսնում եք, այս անկյունագծերը իրար փող ուղղահայաց են, այսինքն մենք ունենք 4 ուղղանկյուն եռանկյուններ։ Իսկ ուղղանկյուն եռանկյունների դեպքում նրա երկու կողմերն էլ իրար կարելի է ասել մեկը մյուսի համար բարձրություն է։ Ուրեմն, այս ուղղանկյուն եռանկյան մակերեսը հավասար է 6 անգամ 8 բաժանած 2-ի։ 6 անգամ 8 48 բաժանած 2 24։ Սա 24 և այս մյուս եռանկյան մակերեսը նույնպես 24 է։ Եվ այս երկուսը միասին կլինեն 48 սանտիմետր քառակուսի։ Մյուս եռանկյունների մակերեսները հաշվենք։ Այստեղ ունենք 8 և 15։ 8 անգամ 15 բաժանած 2-ի։ Դա նույնն է, ինչ 4 անգամ 15-ը, և 4 անգամ 15 հավասար է 60-ի։ Եվ այս մյուս եռանկյան մակերեսը նույնպես հավասար է 60 սանտիմետր քառակուսու։ Եվ այս երկուսն էլ միասին 120։ Ուրեմն ունենք 120 սանտիմետր քառակուսի գումարած 48 սանտիմետր քառակուսի, որը հավասար է 168 սանտիմետր քառակուսու։ Ճիշտ պատասխանը այստեղ երրորդ տարբերակն է, ահա սա։ Հրաշալի է, եկեք մի վերջին խնդիրներ լուծենք։ Գլանաձև խողովակի տրամագիծը 22 սանտիմետր է։ Հարթ մակերևույթի վրա 8 պտույտ կատարելու դեպքում քանի սանտիմետր ճանապարհ կանցնի խողովակը։ Եթե մենք խողովակը դիտենք նրա հիմքից, ահա մենք միայն կտեսնենք այսպիսի մի շրջանագիծ։ Այս շրջանագծի տրամագիծը տրված է, որ 22 սանտիմետր է, ահա 22։ Պահանջվում է գտնել, թե որքան ճանապարհ կանցնի, եթե կատարի 8 պտույտ։ Մեկ պտույտ կատարելու համար անհրաժեշտ է, որ եթե նա սկսել է ահա այստեղից, ապա նա կվերադառնա նորից այս կետին։ Այսինքն նա կանցնի այնքան ճանապարհ, որքան այս շրջանագծի երկարությունն է։ Իսկ որքան է շրջանագծի երկարությունը։ Այն նշանակում ենք c տառով և հավասար է 2πr։ Այստեղ r-ը շրջանագծի շարավիղն է, բայց ունենք 2πr։ Այսինքն սա կարող ենք գրել նաև d անգամ p, քանի որ 2r-ը նույն շրջանագծի տրամագիծն է։ Եվ եթե մենք այստեղ ունենք արդեն տրամագիծը, ուրեմն այս շրջանագծի երկարությունը հավասար է 22π-ի։ Նշանակում է, եթե նա կատարի 1 պտույտ, ապա կանցնի 22π սանտիմետր ճանապարհ, բայց նա կատարել է 8 պտույտ։ 8 պտույտի դեպքում նա կանցնի 8 անգամ 22π ճանապարհ։ Ինչի է հավասար սա? 8 անգամ 20 160, 8 անգամ 2 16, այսինքն 160 գումարած 16, իսկ սա հավասար է 176, 176π սանտիմետր ճանապարհ, իսկ դա մեզ մոտ, ահա երրորդ տարբերակն է, ահա սա, ճիշտ պատասխանը 176π։